Այսօր իմ հյուրն էր օգնել եղբորդ բարեգործական հիմնադրամի տնօրեն Վահան Վարդանյանը։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Հայտարարություն այսօր եք տարածել, արձագանքներ կան, ովքեր են զանգում և ընդհանրապես ինչ գործընթաց, ինչ փուլում է։ Նախ ասեմ, որ օգնի եղբորդ բարեգործական հիմնադրամը դա կարելի է որոշակի առումով համարել իրավահաջորդը օգնի եղբորդ քաղաքացական նախաձեռնությանը, որը որ սկզբից հենց առաջի օրերից իսկ օգնության ձեռք է մեկնում Սիրիա հայերին եւ կարողանում են որոշակի օգնություն ցուցաբերել թե Սիրիայում, թե Հայաստանում, թե Լեռնային Ղարաբաղում եւ քանի որ մշտական աշխատանք ենք տանում Սիրիա հայերի հետ եւ մշտապես գիտենք նրանց խնդիրները, նրանց սոցիալական վիճակը եւ այլն եւ այդ կապակցությամբ օգնի եղբորդ քաղաքացիական նախաձեռնությունը արդեն իսկ ուներ բավականին մեծ քանակությամբ մոտ 600 դիմում, որ նրանք հիմնականում բոլորը ցանկություն ունեին ունենալ բնակարան եւ կարողանային իրենց բնակարանների խնդիրը լուծել Հայաստանում։ Այդ այստեղ նշված է հայտարարության մեջ, որ դա կդիտվի բարեգործական ծրագիր, սա ինչ է նշանակում, առանց գումարի անվճար տրամադրվելու։ Ես հիմա ասեմ, ուրեմն ծրագիրը հետևյալն է լինելու, նախ ասեմ, որ վարչապետը կառավարությունը եւ քաղաքապետարանը պատրաստակամություն են հայտնել, այսինքն համենքեր բաժանդակել եւ աջակցություն են ցույց տալ այս ծրագրի, այո, տարածք տրամադրել, իսկ կառավարության բարեսիական ծրագրով մենք որոշակի հարկերից եւ տուրքերից կազատվենք, որը որ իհարկե բնակարանների գինը անհամեմատ ավելի մարշելի կլինի։ Հետագայում մենք անելու ենք նաեւ տարբեր տեսակի դրամահավաքներ, օժանդակություններ, եթե կունենանք տարբեր տեսակի դրամահավաքներ, իհարկե գինը մոտավորապես հայտնի է, թե ասենք մի բնակ կամ մի սենյակը ինչ կնստի Սիրիայի համար։ Ես հենց դրա համար ասացի, որ հենց քանի որ նախնական փուլում ենք, մենք հիմա այն փուլում ենք, մենք ուզում ենք ընդհանրապես տեսնել, թե ընդհանուր քանակը շուկայականից ցածր կլինի բոլորը։ Շուկայականից միանշանակ ցածր կլինի եւ որովհետեւ տարբեր տեսակի օգնություններ, օժանդակություններ ունենք թե կառավարության, թե քաղաքապետարանի, թե բարեգործների, թե տարբեր բարերարների եւ այլ կազմակերպությունների կողմից եւ ինքը բավականին էժան կլինի։ Ուղղակի հիմա մենք այն փուլում ենք, որ ուզում ենք գրանցենք եւ վերջնական հասկանանք, թե կոնկրետ ինչքան բնակարան է անհրաժեշտ, որպեսզի պատվիրենք նախագծումը եւ շինարարությունը։ Իսկ նախագծման հետ կապված արդեն նախագծումը երբ որ լինի, մենք կունենանք տիվը, թե մի կարողացեմ այդ ինչ-որ։ Այս բայդրությամբ միայն տարածքի մասին է խոսքը, որ պատրաստակամ են դրամադրել։ Եթե սկսվի շինարարությունը հաստատվի, մոտավորապես կարող եք ասել, ինչքան ժամանակ պետք կլինի, որպեսզի բարձրահարկը կանգնի։ Ես ժամանակը կոնկրետ չեմ կարող, չեմ ուզում ենթադրություններով թվեր ասել, բայց ասեմ, որ հենց մենք ավարտեցինք գրանցման փուլը, որը որ արդեն 600 ունենք եւ այսօր ահավոր շատ բավականին զանգեր ենք ունեցել եւ ասեմ գրասենյակի տեղն էլ, որ բոլորը եթե ինչ-որ փաստաթղթերի հետ կապված օգտվելով թից ասեմ, որ պետք է բերեն իրենց ընտանեկան տետր կա Սիրիա հայերի եւ իրենց անձնագրի պատճենը եւ դիմում հայտը հանրապետության 30 հասցեում հայաղապահական դաշնակցության Գերագույն մարմնի շենքն է, որտեղ մեզ տրամադրել են սենյակ հիմնադրամի համար, հիմնադրամը այնտեղ է լինելու եւ 2-7 օրը ժամը 10-ից մինչեւ ժամը 6-ը ամեն օր մարդ կա եւ կարող է դրանցում։ Ապա գիտեք թե որ շինարարական ընկերության հետ է կաշխատել։ Չէ, իհարկե ոչ, իհարկե ոչ։ Որտեղ սա լուրջ խնդիր է, մենք ունենք բազմաթիվ փաստեր, երբ մարդիկ բարձրահարկերում վճարել են, բնակարան են ձեռք բերել, կանգնել են փաստի առաջ, հայտնվել են փողոցում։ Չէ, ես հասկանում եմ այդ բոլոր խնդիրները, ասեմ, որ մենք շատ լուրջ իրավաբանական բլոկ ունենք բացի շինարարական մնացած աշխատանքները եւ մենք աշխատանքները ինձ են կազմակերպել, որ հնարավոր չի որևէ մեկը տուժի այս աշխատանքներ, որովհետեւ մեր հիմնական խնդիրն է բնակեցման հարցը լուծել, թե Հայաստանում, թե որտեղ, Ղարաբաղում էլ նույնպես իրականացել ենք ծրագիր, արդեն 35 հոգի ապրում է եւ հիմնադրամը ահագին գումար է փոխանցել եւ այնտեղ արդեն 35 բնակարաններ կառուցվել են եւ այդ մարդիկ ապրում են, աշխատում են եւ մեր կարծում եմ մեր ժամանակի այս տարվա աշխատանքների ցույց են տալիս, որ մենք Պարզ է։ Եվս մեկ ճշտող հարց, բնակարաններ կստանան Սիրիա հայերը ըստ ցանկության, ամեն մեկը քանի սենյակ է ցանկանում, թե պարզապես հաշվի կառնեք, թե ու ինչքան կհասնի։ Ես ասեմ, նախ հիմա, քանի որ մենք այս բլոկում մենակ գրանցումներն ենք անում, այսինքն գրանցումներից հետո մենք պետք է պարզ դառնա, ասենք հոգաբարձությունների խորհուրդը որոշի, թե առաջինը ու մենք տալու բնակարանները, հնարավոր է որ առաջինը կտրամադրվի, ասենք ավելի շատ երեխաներ ունեցող, ասենք թե որպես օրինակ էլ է, իհարկե մասին է ձեր ծրագիրը վերաբերվում, թե կարող է միանգամից մի քանի շենքեր կառուցել։ Հնարավոր է, չեմ կարծում, որ դժվարություն կա, այսինքն գրանցումներից ելնելով արդեն կտեսնենք, այո, կտեսնենք ինչքան անհրաժեշտություն կա, այդում կարող է։ Եվ ասացիք, արդեն ձեզ այսօր զանգահարող Սիրիա հայրը եղել են մոտավորապես։ Այո, շատ չեմ կարող ասել, բայց ահավոր շատ, որովհետև հեռախոսահամարները կան, հեռախոսահամարներին թե գրասենյակ են եկել, թե զանգել են, թե Facebook-ով, թե տարբեր միջոցներով ահավոր շատ ունենք դիմումներ։
Ձեր հայտարարության մեջ հեռախոսի համար չկար, խնդրենք նաև հեռախոսի համար հայտնել։ Այո, ես ասեմ, որովհետև մենք հաղորդագրության մեջ, այո, հաղորդագրության մեջ ուղարկել ենք, բայց տարբեր լրատվամիջոցներ չեն հրապարակել, ասեմ 093-13-17-17 հեռախոսի համարը եւ հանրապետության 30 հայաղապահական դաշնակցության Գերագույն մարմնի շենքն է, որը որ հանրապետության հրապարակին կից երևի։ Բարձր շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։